Եվ այսպես իշխանությունները ստում են հունիսի 8-ից հայ-ռուսական հարաբերությունները ել ավելի են վատ թարանալու, եթե հիմա այս եթեի մասին կխոսենք, հարգելի հեռուստադիտողներ, շատ դեպքերում արդեն նույնիսկ վիրավորական է քննարկել այն թեզերը, որոնք իշխանությունները փորձում են հրամցնել հայ հասարակությանը։ Հիմա ձեր էկրաններին կտեսնեք մի սկրինշոտ, որը արված է իշխանական ամենակեղտոտ քարոզչագործիքներից մեկից, մի սկրինշոտ, որտեղ ներկայացվում է հետևյալ իրականությունն են փորձում քաղաքացիներին հրամցնել, կարդացեք, կրկին ասենք, ամենակեղտոտ քարոզչական գործիքներից մեկն է դա անում։ Իրենք տեսեք հրահրել են 44 օրյա պատերազմը, բայց իրենց ալիքի քավերի նկարը 44 օրյա պատերազմի մեր հերոսներից մեկն է։ Ինչ են իրենք ասում են Ժողովուրդ ջան, հարգելի քաղաքացիներ, դիմացեք մոտակա 18 օրը, այդ 18 օր հետո Ռուսաստանի հետ բոլոր խնդիրները լուծված են լինել, ուղղակի Կրեմլը հիմա փորձում է ներգրավել ներհայաստանյան գործընթացների մեջ քաղաքական այս լարված փուլում, այ հենց որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվի, դրանից հետո Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները կարգավորվելու են։ Կրկին ասենք, սա արդեն վիրավորական է այսպիսի բաները քննարկել, որովհետև սա արդեն վիրավորում է պարզ մարդկային տրամաբանությունը եւ ինտելեկտը։ Ախր դուք եթե ասում եք, որ այս փուլում ձեր գնահատմամբ Ռուսաստանը Նիկոլ Փաշինյանի դեմ գործողություններ է անում, դուք ոնց եք պնդում, որ հունիսի 7-ից հետո նույն Նիկոլ Փաշինյանի դեմ գործողությունները կդադարեն, ինչից ելնելով, որ Նիկոլ Փաշինյանը Թուրքիայի, Ադրբեջանի, Եվրամիության շնորհիվ փորձելու է պահպանել իր իշխանությունը, ավելի տրամաբանական չէ կարծել, որ եթե Նիկոլ Փաշինյանը վերոհիշյալ սուբյեկտների աջակցությամբ կարողանա պահպանել քաղաքական մոնոպոլիան Հայաստանում, հայ-ռուսական հարաբերությունները ել ավելի են վատ թարանալ։ Ախր տրամաբանական հարց ենք տալիս։ Տեսեք, կա եւս մի կարևոր նրբերանգ, որը կապված է Եվրասիական տնտեսական միության հետ համագործակցության շրջանակներին, կրկին ասենք, մայիսի 28-ին, 29-ին Եվրասիական տնտեսական միության երկրների ղեկավարների գագաթնաժողովն է տեղի ունենալու։ Նիկոլ Փաշինյանը ունի հնարավորություն մասնակցելու այդ գագաթնաժողովին, ներկայացնելու Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, փորձելու հասնել մի այնպիսի հանգրվանի, որ մենք չվատ թարացնենք տնտեսական առումով մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, բայց կրկին ասենք, ոնց Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի ողբերգությունից հետո թողնելով զոհերի, թողնելով ավերածություններ, փախավ դեպքի վայրից, նույնը հիմա այստեղ է նա իրականացնում, նա չի մասնակցում Եվրասիական տնտեսական միության երկրների ղեկավարների գագաթնաժողովին, գոնե այս պայդրությամբ այլ որոշման մասին մենք տեղեկություն չունենք։ Դա իր հերթին նշանակում է հետևյալը, որ ամսի 28-ին, 29-ին կարող են Հայաստանի Հանրապետության դեմ, Հայաստանի Հանրապետության ղեկավարի ներկայության բացակայության պայմաններում որոշումներ կայացնել եւ այդ որոշումները իրենք ել ավելի են վատ թարանալու հունիսի 8-ից հետո, եթե Հայաստանում քաղաքական փոփոխություններ տեղի չունենան, սա ոչ թե քարոզը մի կողմի օգտին կամ հակաքարոզը մյուս կողմի օգտին, սա իրականություն է, որը մենք պարտավոր ենք ներկայացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, իսկ իշխանությունները տարբեր իրենց խոսող գլխների միջոցով այլ իրականություն են փորձում ներկայացնել հասարակությանը։ Քարոզչագործիքները ինչ են ներկայացնում, մենք արդեն ասացինք, ինչ են ասում պաշտոնյաները։ Օրինակ Արարատ Միրզոյանը ասում է, որ հնարավորություն չկա Հայաստանի Հանրապետությանը դուրս թողնել Եվրասիական տնտեսական միությունից, եթե չլինի Հայաստանի Հանրապետության դիմումը, Հայաստանի Հանրապետությունն էլ չի պատրաստվում դիմում ներկայացնել, հնարավոր չէ սառեցնել Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը, ինչպես կասեր դասականը, իա իրոք, իսկ Հայաստանի Հանրապետության անդամակցությունը ՀԱՊԿ-ին հնարավոր է սառեցնել, եթե կանոնադրությունը չի սահմանում այդպիսի հնարավորություն, բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործողությունները հանգեցրել են հենց դրան, պաշտոնապես իրենք ասում են, որ սառեցրել են անդամակցությունը ՀԱՊԿ-ին, հիմա ով ասաց, որ նույնը չի կարող իրականացվել նաև Եվրասիական տնտեսական միության համատեքստում, բայց արդեն Եվրասիական տնտեսական միությունը օգտվելով կանոնակարգում արկա իրողություններից կրկին ասենք պայմանագրի 40-րդ հոդվածը, որը հստակ սահմանում է որոշակի գործողություններ այն երկրների, այն կողմերի դեմ, որոնք խախտում են Եվրասիական տնտեսական միության շրջանակներում գործող մաքսային կանոնադրությունը։ Ինչ են ասում նույն Ռոսսելխոզնadzorի ներկայացուցիչները, որ Հայաստանի
հայկական արտադրանքի անվան տակ ռուսական շուկա, Եվրասիական տնտեսական միության շուկա մտնում են ապրանքներ, օրինակ, որոնք արտադրված են, լավ, նույնիսկ եթե չասենք Եվրամիությունում, թշնամական երկրներում կամ երկրներում, որոնք առանձին հատուկ տնտեսական ռեժիմներ ունեն Եվրասիական տնտեսական միության միջև 40-րդ հոդվածը պայմանագրի հնարավորություն է տալիս համապատասխան գործողություններ իրականացնել ցանկացած պետության դեմ, ով գնում է այդ քայլերի։ Ինչևէ, նշենք հետևյալը, հարգելի հեռուստադիտողներ, ամփոփելով նաև մեր այսօրվա զրույցը, Հայաստանի Հանրապետության իշխանությունների ներկայիս քաղաքականությունը բացի տարածքային կորուստներից, մարդկային կորուստներից ինքը հանգեցնում է արդեն իսկ տնտեսական կորուստների։ Ծաղկավաճառները ունեն հսկայական խնդիր, ավելի քան 90 միլիոն ծաղիկ այս պայդրությամբ չեն կարողանում ներկրել Ռուսաստանի Դաշնության շուկա եւ այս իրավիճակը ինքը շարունակելու է վատ թարանալ, որովհետեւ ռուսական կողմի մոտ կա հստակ մոտեցում, որ իրենք հրաժարվում են ֆինանսավորել Հայաստանի միանալը հակառուսական միությանը, հակառուսական այնպիսի միություն, որը իր առջև ռազմավարական խնդիր է դրել, ռազմավարական խնդիր հասցնել է Ռուսաստանին ռազմավարական ստրատեգիական պարտության։ Ռուսական կողմը հրաժարվում է ֆինանսավորել Հայաստանի համար այս ճանապարհը։ Այս հարցի լուծումը իրականում պետք է տա ոչ թե Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովը, ոչ թե Եվրասիական տնտեսական միության երկրների ղեկավարների հանդիպումը, ոչ թե Եվրասիական միության դատարանը, այս հարցի լուծումը պետք է տա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը միգուցե երկար ժամանակ կարծում էր, որ հնարավոր է օգտվել ռուսական շուկայից, բայց այստեղ Հայաստանում հայտարարություններ, քաղաքականություն իրականացնել, որը Ռուսաստանում կարող են ընկալել արդարացի թե ոչ արդարացի, սա լրիվ այլ հարց է, բայց ընկալել որպես հակառուսական քայլ։ Այս հարցի պատասխանը, որն է Հայաստանի Հանրապետության ապագան Եվրասիական տնտեսական միության անդամ, թե թուրքական աշխարհի կցորդ, այս հարցի պատասխանը կարող է տալ ընդամենը մեկ սուբյեկտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ այս հարցի պատասխանը իրենք պետք է տան հունիսի 7-ին։ Մտածեք այդ մասին։